Մոխրոտի երազները հերոս տասերիալում Մոնիկան ինչ միջոցների ասես չդիմեց, որպեսի Էմիլին Իրենովաներ, սակայն ինչպես ասում են, ստիպողաբար չեն սիրում։ Նա նույնիսկ գնաց ու Մելսիդային ասաց, որ Էմիլը սիրահարված է Նարեկի քրոջը, հույս ունենալով, որ ծնողները կսաստեն իրենց որդուն ու հեռու կպահեն նրան Էլայից։ Բայց Էմիլի համար ամեն ինչ միևնույն է, նա բացահայտ ասում է, որ սիրում է այն տղայի քրոջը, ում ինքը 10 տարի առաջ սպանել է։ Ազատը ևս դեմ է, որ Էմիլը ինչ-որ քայլեր ձեռնարկի Էլայի սիրտը շահելու համար։ Իսկ Վանիկը տեսնելով, որ սա հրաշալի առիթ է հորեղբորը դեմ դուրս գալու համար, նրան ասում է, որ ինքը դեմ չէ, որ Էմիլը լինի Էլայի հետ։ Ազատն էլ զայրանում է, ասում, որ Էլան գրեթե ամուսնացած է, ու բացի այդ նաև Նարեկի քույրն է։ Իսկ Վանիկը պատասխանում է, որ Ազատը պարզապես դեմ է, քանի որ Ռոբերտը Լովի ընկերն է։ Մի խոսքով, աշխարհաշխարհով Վանիկն էլ Ազատով, միայն թե թունավորի նրա կյանքը ու հասցնի նրան մահվան դուռը։ Շաքեն ու Ժակլինան էլ մտնում են Ռոբի տուն, հերթական անգամ իրենց պահանջները ներկայացնելու։ Սակայն Ռոբերտը մի լավ տեղն է դնում նրանց, ասելով, որ իր մայրը մահացել է, աշխարհն իր գլխին փուլ է գալիս, իսկ նրանք եկել են ասելու, որ իրենք կան ու գոյություն ունեն։ Չնայած դժվար թե Ռոբերտի խոսքերը ինչ-որ կերպ ազդեն նրանց վրա, նրանք այնպիսի անինքնասերն են, որ միևնույն է գալու են ու զզվացնեն Ռոբին։ Իսկ Էլան, ինչպես և կանխատեսել էինք, Շաքեին ու Ժակլինային տեսնելուց հետո փախչում է Ռոբերտի տանից, առանց լսելու նրա բացատրությունը։ Այդ առումով նաև Ռոբը նման են, որովհետև Ռոբերտն էլ է առանց բացատրություն լսելու ինքն իրեն հետևություններ անում։ Չնայած մյուս կողմից Ռոբը այսպես թե այնպես ստել է Էլային, թեկուզ եթե ինքն էլ է բոլորովին վերջերս իմացել երեխայի գոյության մասին, ապա պետք է մինչև ամուսնանալը ասեր նրան, անկախ այն բանից, հետո ինչ կպարզվեր, Ժակլինան իրոք իր դուստրն է, թե ոչ։ Մի խոսքով Էլան հեռանում է և սկսում ինքն իրեն տանջել մտքերով, թե ինչու այդպես եղավ, ինչու Ռոբը իրեն ստեց։ Ռոբը, ով թվում էր, թե աշխարհի ամենաընկեղծ մարդն է, նա հիմա Ալայի մահվան պատճառով այնպիսի հոգեվիճակում է, որ նույնիսկ ուժ չգտավ իր մեջ գնար Էլայի հետևից։ Էլան էլ հանում է իր հարսի քողը և այգում մենակ նստում։ Հենց այդ պահին էլ Էմիլն է անցնում մեքենայով և մոտենում նրան, փորձում պարզել, թե ինչու է նա այդ վիճակով փողոցում։ Իսկ իրականում հոգու խորքում Էմիլը այդքան էլ տխուր չէ, որ նրանց հարսանիքը խափանվել է, քանի որ իր շանսերը ավելացան։ Իսկ երբ Էմիլը իմանա, որ Ռոբերտը երեխա ունի, ապա կրկնակի կուրախանա։ Իսկ Էլան հուսանք, որ Էմիլի խելքին չի ընկնի ու չի գնա նրա հետ, այլ կգնա Ղևոնդի տուն։ Հակառակ դեպքում նա իրեն շատ ավելի վատ կպահի, քան Ռոբերտը։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ վարվեց Էլան հեռանալով Ռոբերտի տանից։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։